Աշխարհի ամենահայտնի ոսկերիչների հայրենիքը մեկ շաբաթով նաե ոսկերչական արդյունաբերության կենտրոն այսօրերին Երևանում տեղի ունեցող Սիբջո համաժողովին աշխարհի 25 երկրի ոսկերչության և թանկարժեք մետաղների մշակման ոլորտները ներկայացնող ավելի քան 80 պատվիրակ է մասնակցում։ Սիբջոն միջազգային մասնագիտական կազմակերպություն է, որը միավորում է աշխարհի ոսկերչության ողջ ոլորտը՝ թանկարժեք մետաղների և քարերի արդյունահանումից մինչև պատրաստի արտադրանքի իրացում։ Մեկ շաբաթ այստեղ քննարկվում են ինդուստրիայի հետ կապված բոլոր պրոբլեմները համաշխարհային մասշտաբով, որպեսզի հասկանաք, կապված քարերի հետ, բրիլիանտների, ադամանդների հետ, կապված գույնավոր թանկարժեք քարերի հետ, կապված ոսկեչական ուրիշ պրոբլեմների հետ, որոնք կան։ Այսինքն այստեղ քննարկում են հարցեր, որոնք հետագայում դառնում են օրենք ամբողջ աշխարհի երկրների ոսկեչական ինդուստրիայի համար։ Համաժողովի օրերին մեր երկրի վրա է սևեռված ոսկերչական արդյունաբերության ամենահայտնի դեմքերի ուշադրությունը, վստահեցնում են ոլորտի պատասխանատուները։ Ամենակարևորը այս ազատ տնտեսական գոտին է, որ ազատում է հարկերից։ Դուք աշխատելով այստեղ արտադրանք եք տալիս, իհարկե ստեղծում եք աշխատատեղեր, անում եք ինվեստիցիաներ, ամեն մեկ իր չափով, իհարկե մեկը շատ է, մեկը միլիոններով կարողանի, մեկը 100,000 դոլարներով, այդ ամեն մեկ իր չափով, բայց ամենակարևորը դուք չունեք պատասխանատվություն, ասենք հարկերի առումով։ Մինչ օրակարգային հարցերին անդրադառնալը համաժողովի մասնակիցների հանրապետության նախագահն է ողջունում։ Հայաստանը ոսկերչության ու ակնագործության ոլորտում իր ուրույն տեղն ունի, այս ամենի մասին հարյուրամյակների պատմությունն է փաստում։ Հայ ոսկերիչների ստեղծած գործերը վաղուց են անցել Հայաստանի սահմանները, հասել ոչ միայն մերձավոր արևելք, այլև օվկիանոսից այն կողմ։ Այսօր Հայաստանում ոսկեգործության և ադամանդագործության զարգացման ուղղությամբ հետևողական աշխատանքներ են տարվում։ Մենք այդ ճյուղը հայտարարել ենք երկրի տնտեսության գերակա ռազմավարական ուղություններից մեկը։ Խորհրդանշական նաև, որ Հայաստանում արդեն մի քանի տարի է, որ նշվում է ոսկերչի ազգային օրը։ Երևանում կա ոսկերիչների անունով փողոց և այն բերում է այստեղ Մերիդիան ոսկերչական տնտեսական գոտի։ Մինչ ամբիոնը ոլորտի պատասխանատուներին թողնելը, Սերժ Սարգսյանը պարգև է հանձնում համաշխարհային ոսկերչական համադաշնության նախագահ Գայետոնո Կավալիերին։ Շատ կարևոր է ոսկերչական արտադրության հեղինակությունը և համագործակցությունն այդ բնագավառում։ Մենք իհարկե գիտենք, որ Հայաստանում կան ոսկերչության հնագույն ավանդույթներ։ Մենք ստացել ենք խնդրանքներ տարբեր երկրներից, հատկապես Եվրոպայից, Միացյալ Նահանգներից, Ավստրալիայից, որ ստեղծվի մասնագիտական գիծ, որով կարելի է Հայաստանից մասնագետների հրավիրել այդ երկրներում աշխատելու համար։ Ոսկերչական արդյունաբերության ամբողջ աշխարհի ղեկավարները մեկ շաբաթ են անցկացնելու Հայաստանում։ Այն առիթ է նաև այս ոլորտի խնդիրներին անդրադառնալու համար։ Հանգամանքներից ելնելով ամենահայտնի հայ ոսկերիչների մեծ մասն այսօր դրսում է աշխատում։ Պետությունը պայմաններ է ստեղծում նրանց հետ վերադարձի ճանապարհը հարթելու համար, որը նաև առիթ է օտարերկրացի ոսկերիչներին Հայաստան բերելու։ Սոնա Հակոբյան, Արմեն Սերոբյան, Երկիրն այսօր։